Ողջույն, սիրելիներս։ Տեսանյութում օրվա կարևոր ժամերն են բոլոր կենդանակերպի նշանների համար։ Փետրվարի 6-ի համար։ Իմանալով մեր բարենպաստ եւ անբարենպաստ ժամերը, մենք կարող ենք կառավարել մեր օրն այնպես, որ մեզ հարմար լինի։ Թե աշխատանքին ընդունվելիս, թե փնտրելիս, թե աշխատելիս։ Սիրելիներս, որ օրը, որ չեմ նշում, դա նշանակում է, որ այդ օրը եւս այդ նույն ժամերն են ձեզ համար բարենպաստ կամ անբարենպաստ։ Սիրելի խոյեր, դուք ողջ օրվա ընթացքում բարի եւ առատաձեռն կլինեք։ Ձեր համար հաջողակ ժամերն են՝ ժամը 14-ից մինչև 15-ը, եւ իհարկե կարմիր երանգը ձեզ համար հաջողակ գույնն է։ Սիրելի ցուլեր, ձեզ համար շատ բարենպաստ եւ անբարենպաստ ժամեր չկան, ինչպես նաեւ գույներ։ Միայն դուք եւ ձեր ընտանիքը ավելի ու ավելի ներդաշնակ կդառնաք միմյանց հետ։ Հարգելի եկվորյակներ, այսօր կլինեք շատ ինքնավստահ եւ ձեր հաջողակ ժամանակն է 15-ից 30-ից մինչեւ 17:00-ն։ Եվ իհարկե հաջողակ գույնն է մանուշակագույնը։ Հարգելի խեցգետիններ, ձեզ նույնպես չկա բարենպաստ եւ անբարենպաստ ժամեր եւ երանգներ։ Միայն կարող եք հագնվել ձեր սիրելի հագուստը եւ աքսեսուարները կրեք։ Եվ իհարկե, դուք անընդհատ հիշեցրեք ձեզ ձեր ունեցած բոլոր հրաշալի հատկությունների մասին։ Եվ դուք շուտով կփայլեք։ Հարգելի առյուծներ, մի մոռացեք ձեր հիմնական պարտականությունների մասին։ Եվ իհարկե, պլանավորեք կարևոր գործն ավարտին հասցնել մինչև ժամը 15-ից մինչև երեկոյան ժամը 17:00-ն։ Եվ իհարկե կարող եք կրել շականագագույն երանգը։ Հարգելի կույսեր, այսօր հնարավորություն ունեք հավաքվելու ձեր ընկերներով։ Ձեր բարենպաստ ժամերն են 14-ից մինչև 15:00-ն, եւ իհարկե հաջողակ գույնը մանուշակագույնը։ Հարգելի կշերքներ, վայելեք ձեր ընկերների ինտերակցիոնը օրվա ընթացքում, գուցե գնումներ կատարեք միասին, եւ ձեր բարենպաստ ժամն է 16-ից մինչև 18-ը ընկած ժամանակահատվածը, որը հաջողակ կլինի ձեզ համար, այնպես որ ձեր օրը պլանավորեք համապատասխանաբար։ Եվ իհարկե ձեզ հաջողություն կբերի բաց կանաչ երանգը։ Հարգելի կարիչներ, կենտրոնացեք այն գործողությունների վրա, որոնք ձեզ երջանկացնում են։ Ձեզ համար կարևոր եւ հաջողակ ժամն է ժամը 16-ից մինչև 17:30 րոպեն։ Իդեալական է ցանկացած կարևոր գործունեություն ավարտելու համար։ Եվ իհարկե հաջողակ գույնը մանուշակագույնը։ Հարգելի աղեղնավորներ, դուք կարող եք հասնել աննախադեպ բարձրունքների։ Այսօր փետրվարի 6-ին 14:30-ից մինչև 15:30-ը ընկած ժամանակահատվածը բարենպաստ կլինի ձեզ համար, եւ կարող եք հագնել մանուշակագույն երանգը, որպեսզի հաջողություն գրավեք։ Հարգելի աջակցություններ, այսօր կարող եք նոր ծանոթություն ունենալ։ Ձեր բարենպաստ ժամն է 15-ից մինչև 17:00-ն, եւ իհարկե հաջողակ երանգն է մանուշակագույն գույնը։ Այսօր բոլորի համար այդ երանգն է բարեհաջող։ Ինչպես գիտենք, այդ երանգը այս տարի բավականին նորաձև է։ Հարգելի ջրհոսներ, ձեզ հարկավոր է մնալ միայնակ եւ մի փոքր հանգստանալ։ Ձեր բարենպաստ ժամն է 17-ից մինչև 20-ը ընկած ժամանակահատվածը, եւ իհարկե երջանի գույնն է նարնջագույնը։ Հարգելի ձկներ, հիանալի օր է նրանց համար, այն միայնակ ձկների համար, ովքեր միայնակ են եւ կյանքի ընկեր են փնտրում։ Ձեզ համար ամենակարևոր ժամն է 15-ից մինչև 16-ը, որպեսզի հաջողության հասնեք, պլանավորեք այդ ժամերին եւ իհարկե կրեք դեղին երանգը։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ խաղաղ եւ հաճելի օր։